Sunt cătii de Robert Cilindiriani TV Show. You're watching the Robert Cilindiriani TV Show. Հարցը սիրե ժողովուրդ։ Բարի եկածեք մեր այսօրվա շոուին։ Այսօր քիչ մտարբեր շոումը վիդեո ունենանք ձեզի համար։ Եվ գիտեք, երբեմն գխոսիմ ցանակրության մասին, երբեմն մյուզիկի կորզիկներու մասին, այսօր պիտի խոսենք այս կորզիկի մասին, որը կգոչվի բուզուկի։ Գրնալը ձեզ մեջ շատերը գիտեն և ծանոթ են, շատ գեղեցիկ և աղբոր ցայն ունեցող կորզիկ մնե։ Ուրեմն բուզուկին հունական կորզիկ է։ Ես անսնաբես բուզուկի սկսած եմ նվակելու կրեթե շատ երկար դարիներ առաջ, կրեթե 30 դարիներ առաջ։ Actually, առաջին կորզիկն է, որը սկսած եմ նվակելու։ Եվ բուզուկին, ինչպես որ գիտեք, գոտմ ունի այստեղը և հոսքը լոր է, և յետևի մասը սանք խորունգ է, դոր համար ցայնը քիչ մը գիտարեն ամ ուրիշ կորզիկներեն դարբեր է։ Բուզուկին ունի 4 տելեր, որոնք ամեն մեկը 2 տելերը կփականան։ 1 2 3 4։ Եվ գիտարեն քիչ մը դարբեր է, մեկ ցայն ավելի ցած։ Գիտարը օրինակ առաջին լարը գիտարին մի է, ասի ռե է, մի ռե։ Եվ բուզուկին ավելի սոլոյի կորզիկ է, այսինքն եթե ուշադրություն ունեք, բուզուկին փնավ, չնայած ես կնվակեմ այդ ձևով, բայց մեծամասնությունը նվակողներուն միայն սոլոները կնվակեն, այսինքն օրինակ կներեք, շատոն չեմ նվակած, բայց քաղապարը գարնեք։ Ուրեմն ինչպես որ գսեի, ավելի սոլոյի կորձիք է, այսինքն սոլոյի սելով չեք լսեր, որ մարդիկ ասենք դե։ Ասենք չեն նվակեր բուզուկին, միայն սոլոները կնվակեն։ Եվ բուզուկին ավելի ինչպես որ հույները գցեն տաքսիմի կորձիք է, տաքսիմը սելով ազատ ուզած բանը կգրնաս նվակել, օրինակ այս ակորի վրա։ Ուրիշ պրոբլեմն ալ, որ բուզուկին ունի միշտ լարերը սանք կթույլնան, կաշվին և այլն, ադոր համար պետք է միշտ թյուն ունենք։ Ուրեմն սենք թե ֆա մաժոր ակորի վրա գրնանք ուզած բաներնից նվակել։ Ասենք սոլոներ դեսագավոր, դեսագավոր երկերու համար։ Եվ ժամանակի մեծամասնության ադեն բուզուկին կգործածվի հունական և միջին արևելյան երկերու մեջ։ Բզդիկ թաթարմա առնենք, երկ մտիդենք, վիդեոկլիպ մը,
Քանի որ բուզուկիի մասին գխոսինք, դիտենք իմ հունական երկերես մեգա քիչ մհին, բայց նորեն ավոր երկմն է, եւ գվերաթարնանք եւ նորեն գխոսինք բուզուկիի մասին։
այսօր մենք կխոսենք բուզուկիի մասին։ Բուզուկին ուրիշ բան նալգա, որ մեջը շատ նշանավոր է, բուզուկի կորձիկը։ Բոլոր երկերը, որ բուզուկի մեջը կկորձացվի, երկերը գամաց կսկսին և գարակնան, և գարակնան, և գարակնան։ Օրինակ զորբան անշուշ բոլորը գիտեն։ Եվ այլն, եվ հետո։ Եվ ուրիշ երկերալ, օրինակ հունական երկերու մեջ, գամաց կսկսին օրինակ։ Ավելի դժվար է բուզուկի նվակելը, քան թե գիտարեն, որովհետև թելերը շատ ավելի բարձր են, և գիտարի պես թյուրին չէ նվակելը, գոտը ավելի փարագ է, և այլն, և այլն, և այլն, բայց եթե մարդ քիչ փորձն է, այսին ո՞ւ է մեկ գիտարիստ կամ ո՞ւ է մեկ, actually անցմը, որ մյուզիկի սեր կամ ցիրկ ունի, կգնա թյուրությամբ, թյուրությամբ չեմ գնա սել, բայց եթե ժամանակ տնե, կգնա սորվիլ և ժամանակվա ընթացքին լավ musician-ը, բայց միշտ պետք է փորձերը շարունակե։ Ռոստով գտրեց տիքսիրի զոմունա, կվարի օմունա, սավտո դո պարմով գտենի տելանապալ, ասեպ ու դեն դիկա գետի ոտանավալով, մեզ տավտո կինի տովարի օմունա, ես կեղ օմունա, տոլ է գոստի կոզմի կեստի, սի կետրոսից, ու մոնից վիս հելի ստավգի ծյանագլի տոսից, կեքի պոլոտով ռայի, վերնոտան է ասկարդով, Pernas a vom rosta muksat meka Eeeh Valge gado Dekci avra moragi Un vergado Ides ke festa Pando gado Pange gado Valge gado E mi amatia me gale Sano gado Auto poeta gavas Pamonago Pange gado Ήταν αντισπούτο σκεφτό μου να και βάριο μου να Σ' αυτό το πάρκο εγώ δεν ήθελα να πάω Άσε που δεν λίγα και τίποτα να βάλω Μες στ' αυτοκίνητο βαριό μου να και σκέφτο μου να Θέλω εγώ στη κοσμική έστη συγκεντρώσεις Που μόνη σπίς θέλεις να βγεις για να γλιτώσεις Εκεί πολλό το βράδυ φαινότανε ασκάλι Περνάς από μπροστά μου ξαφνικά Πάλι και κάτω, έτσι αυλά μωράκι Μου περγάτω, είδες και πέστας πάνω κάτω Πάλι
Այսօրվա համար այսքանը սիրելի ժողովուրդ։ Կվերադառնանք ձեր հետ մեր աջորդ պրոգրամին եւ կամ ցայնակրության մասին խոսենք կամ ուրիշ մյուզիկի գործիքի մասին։ Շնորհակալ եմ ձեր ժամանակին համար։ Ռոբերտ Չիլինգիրյան, բայ-բայ։ This program is sponsored by Alexander Pro Video. For all your video production needs, please visit alexanderprovideo.com.